Հուլիսի 29-ին ներքին գործերի նախարարության կրթահամալիրում տեղի ունեցավ շրջանավարտների դիպլոմների հանձման հանդիսավոր արարողություն, որին մասնակցում էր ներքին գործերի նախարար Վահե Ղազարյանը։ Կրթահամալիրը հաջողությամբ ավարտելու կապակցությամբ շնորհավորելով շրջանավարտներին, Վահե Ղազարյանը մաղթեց նրանց ամփորձանք ծառայություն։ Շրջանավարտներին հանձնվեցին ավարտական դիպլոմներ և կրծքանշաններ։ Միջոցառմանը ներկային ներքին գործերի նախարարության ղեկավար կազմի ներկայացուցիչներ և կրթահամալիրի պետը։